թվային վերլուծություն չեմ անի, անշնորհակալ գործ է, 1.5 տարի ինչ դրանով զբաղվում եմ, դեռ շատ խնդիրներ կան։ Խոսքը հազարավոր բանտարկյալների մասին է։ Նվազագույնը գոնե ավելին է, քան Հայաստանի Հանրապետությունում։ Հայաստանի Հանրապետությունում մենք ունենք մոտավորապես 5000 կալանավոր։ Բացարձակ առումով համեմատելի է, բայց տարբեր է իրական դաշտը եւ հանցագործությունների տիպը։ Մեր քաղաքացին այստեղ 80%-ով խարդախությամբ է, խարդախության հոտվածներով է դատապարտվում եւ հաճախ մեծ սխեմաների խարդախություն, հա, միլիոնավոր դոլարների հասնող։ Այնպես որ սոցիալական էլեմենտը այստեղ այնքան էլ մեծ չէ։ Այս գործընթացները այսօր չեն սկսել։ Սկսել են 90-ականների կեսերին, վերջերին հասել են որոշակի մի մակարդակի, որոնք այժմ պետք է թեև ահմուկալից այսպես գործերի մասին լսում ենք եւ տեղական մամուլը առիթը բաց չի թողում դրա մասին խոսել հենց առաջի էջերին, այնուամենայնիվ պիտի ասեմ, որ ընդհանուր մակարդակի համեմատության պարագայում այսօր ավելի ցածր է հայկական հանցագործությունը, քան 90-ականների վերջերին կամ 2001-2002 թվականներին։ Այստեղ։ Այո։ Սակայն այն տարիներին դատապարտվածների արդեն բանտերում իրենց ժամկետը ծառայածների մասին է խոսքը, այժմ պետք է դուրս գան բանտից, եւ դուրս գալու պարագայում տեղական օրենսդրությունը պահանջում է, որ ոչ քաղաքացի հանդիսացող հանցագործը, որ արդեն ծառայել է իր կրել է իր պատիժը, պետք է վտարվի երկրից։ Եվ համեմատության կարգով կարող եմ ասել, անցյալ տարիների համեմատությամբ այժմ այս վտարվողների թիվը աճում է, օրեցօր աճում է։ Եթե 2007-2008 թվականներին դեպորտացիայի ընդհանուր հայաստանյան դեպորտացիայի թիվը չէր գերազանցում, ասենք 100-ը, ապա մենք արդեն այս ընթացիկ տարվա մոտավոր արդյունքներն ասեմ ամսական ունենում ենք 30-40-50 դեպք դեպորտացիա։ Այստեղ ես ձեր հարցի ենթատեքստներից մեկն էլ այն էր, թե ինչպես է, ինչ կարգով է Հայաստանը ընդունում կամ չընդունում, չի ընդունում իր քաղաքացիներին։ Բոլորս գիտենք, որ վտարվողների երկրից արտաքսվողների մի մեծ մասը լիովին ինտեգրված է եղել երկրում, ժամանել են փոքր տարիքում, այժմ արդեն կայացած մարդիկ են, այստեղ ունեն ընտանիք, մտածելակերպ, ապագա, որը կապ չունեն հայրենիքի հետ, եւ շատ առումներով սրանց վերադարձնել Հայաստան, մի երկիր, որի հետ նրանց շատ բան չի կապում, ոչ հարազատներ ունեն եւ ոչ ընտանիք, ոչ կրթություն եւ հաճախ լեզուն էլ արդեն չեն տիրապետում, բարդ խնդիր։ Ինչ վերաբերվում է ընդունման կամ չընդունման դինամիկային, պետք է ասեմ, որ մենք արդեն ավելի այսպես բծախնդիր ենք վերաբերվում այս գործերին, եւ գրեթե 40-50%-ը գործերի Հայաստանի Հանրապետությունը հրաժարվում է ընդունել։ Պետք է ասել նաեւ, որ մենք Միացյալ Նահանգների հետ ունենք ռեադմիսիայի պայմանագիր, որը մեզ կպարտադրեր ավտոմատ ընդունել Հայաստան յուրաքանչյուր անձի, որը ծնվել է կամ Միացյալ Նահանգները ապժամորել Հայաստանի Հանրապետությունից։ Այս շրջանակի բացակայության պայմաններում Երևանում որոշումը ընդունում են ամեն մասնավոր գործի քննության արդյունքում։